Ես նշեցի, հարգելի գործընկերներ, եթե ես կոչով դիմեմ, որպեսզի ինձ հետ մասնակցեն իմ ենթականները, նորից եմ ասում, դրա պատկերը ձեզ համար ինձ թվում է պարզ է, ինչպիսին կլինի։ Ես նորից եմ հերքում իմ կողմից որևէ մեկին, որևէ բան կոչ անելու։ Իսկ ինչ վերաբերում է մամուլում գրված ցանկացած բան ճշմարտություն ներկայացնելուն, ինչ տեքստ կուզեք, տվեք, տամ մամուլում գրեն, դա կդառնա ճշմարտություն։ Գրեք, երկու տող գրեք, կուզեք կես ժամից մամուլում հայտնվի, դա դարձնենք բացարձակ ճշմարտություն։ Չէ, չէ, մի ընդհատեք։ Հարգելի գործընկերներ, ես նշում եմ, որ այն մարդիկ, ովքեր մասնակցել են ոչ քաղաքական, ոչ քաղաքական, կրոնական ակցիային կամ երթին, ուխտերթին, յուրաքանչյուրը իր որոշման մասնակցություն կարող է ունենալ, բայց ես դրա մասին, այդ թվում նաև որ կարող է ունենալ, հայտարարելու փորձ չունեմ, չեմ հայտարարել։ Այսինքն, եթե ես այսօր ասեմ, գիտեք, հարգելի գործընկերներ, կիրակի օրը այսինչ տեղը նման բան կա, այ գիտեք, դուք ազատ եք գնալ, այդ կնշանակի, որ ես թաքնված կոչ արեցի, ասում եմ, չեմ արել։ Նորից եմ ասում, որ ես կոչ անեմ, դրա արդյունքը կլինի շատ ակներև, բայց ես այդ կոչը չեմ պատրաստվում անել։ Շնորհակալ եմ։